66 միլիոն հետաքրքիր թիվ է, չէ՞։ 66 միլիոնից շուրջ 280 միլիոնը չի ծախսվել, դա հետագայում ձևավորվել է որպես կանխավճար այս տարվա գումարը շարունակում է նույնը մնալ, հիմա այս բոլոր տեղափոխումները, այս տնավարության գործընթացների արդյունքում ես որոշել եմ և հանձնարարական եմ տվել, որ ուսումնասիրվի մեր ներքին աուդիտի կողմից 2015 թվականից սկսած գործունեությունը, որ այդ վճարումները սկսել են արվել 2017-ին է սա վերաբերվում, որպեսզի մենք տեսնենք այդ գումարների փոխատեղումները այս ինչպես է լինում, և ինչպես նաև խումբ կձևավորվի, որը մոնիտորինգի կենթարկի արդյունքին։